Ինչպես հայտնել ենք, օրերս գործարար Սամվել Ալեքսանյանի հարսի ինգայի ծննդյան տարեդարձն է։ Գործարարի կինը շողերին իր Instagram-յան էջում շնորհավորանք էր գրել ուղված հարսի։ Ներկայացնում ենք լուսանկարներ ինգայի ծննդյան տարեդարձից։ Ինչպես ավելի վաղ հայտնել ենք, ինգան իր ծննդյան տարեդարձը նշել է համեստ և նեղ միջավայրում։ Հավելենք, որ շողերին հետևյալ տողերով է շնորհավորել իր հարսիկին։ Ինգուլ ջան, աղջիկը երբ գալիս է քեզ հարս, դառնում է քո աղջիկը։ Քո տղայի կեսը, տան լուսավոր կետը։ Ինչու լուսավոր? Քանզի երեխան լույս է, իսկ նա դառնում է տան լույս բերող ուժը։ Ծնունդդ շնորհավոր, իմ աղջիկ, գրել էր շողերինան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։